Bravo, bine, asta. Անդրադիշները ջարդուկ շուր արեց եւ այլն։ Բայց դեռ ոչ ոք չի ճարարում։ Սա ասեց բերնի։ Կապեն։ Չէ, ես բանը ես օթանալու ջարդուկ շուր արեց։ Te անթերի վիճակը նեն որ աշխատանքներ են։ Թոնիչը օգտագործեն թերությունների հետ կա, բայց հետո թոշնարի լավացում վերացում։ Ատը վերախեքի մեղը չի որ սկանցնեք։ Ես դուրս եմ ապրում։ Դուրսը կոնկրետ որևէ բան նախատեսված չի։ Ես պիտի նախատեսեմ ինչ որ բան, մտածում եմ այստեղ կանաչապատենք, հա, երեք ինչ որ ռոռոքան ջուր ա պետք։ Հա, ռոռոքան ջուր չունենք։ Ռոռոքան խնդիր։ Այստեղ հող ա, չէ՞, ուրիշ։ Հող ա, ես հա, այսպես էլ լցրել ենք, հարթեցրել ենք, ինչքանով որ օգնեց պարոն Վարդանյանը։ Հա, այդպես էլ մտածում եմ կարող արդյոք։ Դե պետք է սել քանդի զուտ սարքեն, հատկապես հա ինքը նախ չի համաձայնվել հա ընդհանրապես ծրագրում նախատեսված չի բան վարչապետ բայց առաջնահերթ հաջորդ փուլի համար ինքը հաջորդ փուլի հենց օգտագործել դարձել չի ինչը հասկանում եմ քանի աշակեր ունի 194 Եվ միջև չվերացվի, ոչ մի աշխատանք չի կարող։